شوف پای مانورو از روبرت کوچرانی کاران آورو ما ولی لاب کنیل که از نه نران کوکیل بر کاران آوره لن من گلور از کوکیس نایلو بارزا پس کارو من میر یه زرا کاسو تیم در نانل این دن تانا پس دوچی گاریس بر بوره به مکه کاران آوره رو من اخنا کان کاران کی تسکوف یز آن به وقتی آن کان خبر کاتی اسکاز مکانی کوب نکیسم یه داغار سیره بینرانیس فور ընդհանուր առմամբ 20 տարի բռնադատվել եմ ներառյալ բռնի արտաքսում եւ հետո արդարացվել։ Ոչ թե կալանավորվել եմ, այլ 4 անգամ դատվել, մի անգամ էլ արտաքսվել, հետո պարզվում է, որ ես սխալ չեմ եղել եւ այդ պայմաններում կոմոտ առավել հիվանդագին է առաջանում մարդուն առանց դատարանի կալանավորելու փաստը, ով էլ լինի, ինչ անցագործություն էլ լինի։ Միայն բացառի դեպքերում, երբ փախնում է կամ ինչ-որ նման բան կա, այնպես որ որևէ մեկի կալանավորումը, նույնիսկ ամենածանր հանցագործի, ես համարում եմ ոչ տեղին, մինչև դատարանի որոշումը, մանավանդ երբ կա քաղաքական լարված միջոց։ Իսկ այն, որ Ռոբերտ Քոչարյանը պետական քաղաքական դրական կերպար չէ, ես դրա մասին գրել եմ 2003 թվականին, բաց նամակ Ռոբերտ Քոչարյանին, այստեղ շատ ավելին է գրված, քան այն, ինչի համար Ռոբերտ Քոչարյանին մեղադրում են, նույնիսկ ներառելով մարտի 1-ը։ Այսինքն ինձ համար այն ժամանակ դեռ ակնհայտ դարձել, որ ինքը սխալ ճանապարհի կանգնած քաղաքական գործիչ է եւ իրեն կարգի են հրավիրել, իսկ մանավանդ վերջաբանը խոսքը նրա մասին է, որ ասում է՝ դու նույնիսկ արժանի չես, որ ես քեզ որևէ բան գրեմ, բայց այդ ոգով է գրված։ Ցավոք սրտի նմանատիպ բաներ ունեմ գրված նաեւ Լևոն Պետրոսյանի հետ կապված եւ այդ գրությունների գոնե մի մասը քրեորեն հետապնդելի հանցագործությունների մասն է։ Ցավոք սրտին չի ասացի, որովհետև երկրից նախագահների մասին, երբ դու ստիպված ես լինում բացասական արձանագրել, այն էլ քրեական որպես գրքի հետ առնչություն ունեցող, դա վիրավորական է նաև քեզ համար որպես տվյալ երկրի քաղաքացի։ Միանգամից պիտի ասեմ նաև Սերժ Սարգսյանի մասին, հազար ու մի բան կասեմ իր մասին, որ ներկայացնեն նույնիսկ մեղադրանքներ։ Ես մի փաստ միայն նշեմ, դուք բոլորդ գիտեք, որ ես ժամանակին Գորիսի պարետն էի եւ այնտեղ ստեղծել էի պայստազորային հզոր համակարգ, Սյունիքի աշխարհազոր, նրանցից 43-ը զոհվեցին եւ ես իմ խղճի վրա պարտք էի զգում այդ զոհվածների ընտանիքներին օգտակար լինելու համար։ Կազմակերպեցի նվիրատուներ, արտասահմանից հրավիրեցի եւ ստեղծեցինք տնտեսություն։ Այդ տնտեսության հիմնական բաժնետերերը զոհվածների ընտանիքներն էին։ Մի օր ավազակային հարձակում տեղի ունեցավ, ստեղծված տնտեսության վրա մի ավազակային հարձակում տեղի ունեցավ, ես այն ժամանակ արդեն պարետը չէի, դիմեցի ներքին գործոստնախարար Սերժ Սարգսյանին, որ այսպիսի այլանդակություն է տեղի ունեցել։ Հետագայում իմացա, որ ինքը հանձնարարել էր ոստիկաններին, ոչ մեկը տուն չի գնալ ու մինչև չգտնեն, ի վերջո 24 խոշոր այն էլ բարձրորակ կենդանիներ էին գովացվել։ Հետաքրական է, որ կենդանիները գտան, վերադարձրին, կեսը սատկեցին, քանի որ պահված էին եղել, բայց ոչ ոք չկալանավորվեց։ Խոսքը չի վերաբերում նրան, որ մեկի ոստանից մյուսի ոստան է անցել կենդանի։ Դիմակավորված ավտոմատներով մարդիկ եկել էին, մտել էին տարածք, մարդկանց վախեցրել, դրանից հետո այդ գործը ձախողվեց, որտեղ մարդիկ սկսեցին վախենալ լեռնային պայմաններում։ Սերժ Սարգսյանը գիտեր, ով է արել, և ոչ ոք չկալանավորվեց։ Սա ուղղակի պաստերից մեկն է։ Ցավոք սրտի պիտի կրկնեմ, ցավոք սրտի մեր երեք նախագահների մասին խոսելիս էլ ավելի շատ բացասական ես հիշում և դա մի խարան է, որ ծանրացած է մեր ժողովրդի վրա։ Ինչ վերաբերում է Քոչարյանի կառավարմանը, ես արդեն ասացի։ Իսկ մարտի 1-ի հետ կապված հայտնում եք, թե միայն ես կանխատեսումներ անել, ինչպես հիշում եք, չեմ սիրում, բայց կուզեի, որ մարտի 1-ի վերաբերյալ կանխատեսումներից անց իրավապահ ուժերը կամ համապատասխան կառույցները ինչ որ արդյունքի ասնեի, որտեղ դա նույնպես ծանր խարան է։ Բոլոր նրանք, ովքեր որ չեմ էլ ասում, որ կողմից, կարող է նաև սադրիչներ լինեն, շատ ցանկալի է, որ նրանք իրենց արժանի պատիժը ստանան։ Այն փաստաբանների ասուլիսի ժամանակ դա իրենք ասացին, որ դա համաձանք է քաղաքական հետապնդման Քոչարյանի կապակցությամբ, դա այդպես է հասկացվում։ Մենք քաղաքական ուժերի գործունեության ընթացքում քաղաքական նախասիրությունները բացառել չենք կարող։ Այդ նախասիրությունները որոշ դեպքերում կարող են ընկալվել որպես քաղաքական հալածանքներ։ Օրինակ, ժամանակին, երբ մենք պարավակարի մասին Լևոն Տեր-Պետրոսյանին մեղադրում էինք, ինքն ասում էր, չէ, ինչի մասին է խոսքը։
Հետո հենց Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք դատարանը 96 թվականին Բարոյականի դեպքը դատապարտեց որպես նախագահական ընտրությունները անօրինական դարձնող երևույթ, որտեղ տեխնատուրից մեկի ճանապարհին խոչընդոտ էր դրված եղել։ Հիմա ասեք, ասում են, ոչ, այդտեղ քաղաքական նկատառումներ չկան, բայց պարզվեց քաղաքական նկատառումներ էին։ Երբ քաղաքական իշխանությունը ինչ-որ քայլեր է անում, կարող է լինել նաև քաղաքական նկատառումներ, բայց դա միանշանակ չի նշանակում, որ բացասական է։ Այո, ես ունեմ քաղաքական նկատառումներ, որ Հայաստանում քաղաքացին լինի երկրի տերը։ Դրա ճանապարհին կանգնած մարդկանց ես իշխանություն ունենալ դեպքում պատրաստ եմ ասպարեզից հեռացնել, ոչ թե վերացնել, այլ հեռացնել։ Դա քաղաքական հալածանք է, այո, բայց ինչի համար? Մարդու իրավունքները երկրում կյանքի կոչելու համար։ Իսկ այ մարդու մեկին պարոն Կոչարյանը, միայն Քոչարյանը մեղավոր, թե նաև ընդդիմություն օգտագործել են կազմակերպում, եթե լինես մեղավորության բաժինում։ Երբեք ցույց անողը մեղավոր լինել չի կարող, որովհետև ցույցը դա նրա իրավունքն է, նա իր վերաբերմունքը հանրային կյանքի որևէ դրվագի վերաբերյալ կարող է արտահայտել ազատ խոսքի միջոցով, ցույցերի միջոցով, հանրավակների միջոցով։ Այնպես որ ցուցարարների մասին, որպես ցուցարար, որևէ բացասական բան ասելը սխալ է։ Եթե ցուցարարների անվան տակ սադրիչներ են եղել, կամ օրինակ ինչ-որ մեկը իրեն այնքան էլ ճիշտ չի պահել, դա իր հարցում ամեն դեպքում համարժեք և համադրելի չէ նրա հետ, որ իշխանությունները բռնություններ են կիրառել։ Առաջին նախագահին կարելի է հարցակնության կանչել, ես էլ կարող եմ վկայություն տալ, որովհետև այդ օրերին ես շատ ակտիվ եմ եղել, ես չեմ եղել Լևոն Տեր-Պետրոսյանի թիմում, բայց երբ իմացա, որ Լևոն Տեր-Պետրոսյանը տնային կալանքի տակ է, ես այն ժամանակ վարչապետ Սերժ Սարգսյանին բավական կոպիտ հեռախոսով դիմեցի, թե ես ինչ հայտարարություն է, ինքը ասաց, որ կալանքի տակ չէ, և ես գնացի Լևոն Տեր-Պետրոսյանի տուն, ճանապարհին տեսա, որ ոստիկանները են փակել, մի քիչ երկար պատմություն է, ի վերջո իմացա, որ ինքը տնային կալանքի տակ չէ, այլ ինքը չի ուզում դուրս գալ, բայց դա մեղադրելի չէ, դա իր վերաբերմունքն է, այսինքն դրան մեջ անցանշաններ չկան։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին քաղաքական կալանավոր ընկալելոն ինչ-որ ուժերի կողմից կամ չեմ կարծում հանրության կողմից, կամ ինչ-որ մարդիկ կարող են այդպեսի գնահատական տալ, կախված է նրանից, թե ինչ ընթաց կստանա և ինչ հիմնավորումներ կունենան մեղադրանքները, որոնք ներկայացում են։ Բայց եթե ընդհանուր առմամբ հարցը քննարկելու լինենք, Ռոբերտ Քոչարյանի մասին, նաև մյուս մարդկանց, ովքեր որ կալանավորված են, մանավանդ կալանավորված են, ազատազրկված են, նրանց մասին որևէ բան ասելիս միշտ պիտի նկատի ունենանք, որ դեռևս դատավարությունը չի կայացել։ Ես էսեք ասում եմ, Ռոբերտ Քոչարյանի մասին դեռևս 15 տարի առաջ իմ գրած գրքում այնքան մեղադրանքներ կար և քաղաքական բանակի մեղադրանքներ, որ շատ ավելին են, քան այսօր ներկայացվող քրեական մեղադրանքները, բայց ես, քանի դեռ դատավարությունը չի եղել, ինձ, ինչպես ասում են, չափերի մեջ կպահի։ Պայքարելու է իր համար։ Դուք գիտեք, որ Հայաստանում շատ քիչ պայքարողներ կան, որ պայքարել են ուրիշների իրավունքների համար։ Որպես կանոն, երբ հետևում ես, տեսնում ես, որ այդ մարդը պայքարում է, ի վերջո նրա համար, որ ինքը գա իշխանության, ցավոք սրտի, այդպես է, և այդպես է ամբողջ աշխարհում։ Հիմա Ռոբերտ Քոչարյանն էլ ասում է, որ ես մինչև վերջ պայքարելու եմ, բայց ինքը նկատ ունի, պայքարելու է իր համար։ Իսկ այն, որ ռումբ է դրված, միթե մեզ բոլորիս համար ակնհայտ չէ, որ եթե հայկական պետականության 3 նախագահները հիշում են ավելի շատ բացասական գործերով կամ քրեական հանցագործներով, քան իրենց առողջ ներդրումներով, հենց իրենց, գիտեք, ոմանք, ասենք, կապում են անկախությունը Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության հետ, ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, նրանք ոչ միայն ոչ մի կապ չունեն, այլ դեմ էին անկախությանը, նրանք խանգարում էին մեզ, անկախականներիս, մյուսները կապում են Արցախի ազատագրման, Հայաստանի կողմից փողեր ազատագրելու փաստի հետ, այստեղ ինքը նույնպես խանգարող դերում էր։ Հայաստանի անկախացում նշանակում էր Հայաստանի անկախությունը ոչնչացրած պայմանագրերի վերացում, բայց Հայաստանի անկախանալուն զուգահեռ Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ կանգնեց, որ Հայաստանի անկախությունը ոչնչացրած, Նախիջևանը Ադրբեջանին տված, Կարսարդարանը Թուրքիային տված ռուս-թուրքական պայմանագիրը չեղարկվի, ինքը մինչև հիմա էլ հպարտանում է դրանով, այնինչ Հայաստանի անկախությունը այդպես էր, ասենք նրանք դեմ են եղել։ Ինչ վերաբերում է ժողովրդավարության տեսանկյունից, Ռոբերտ Քոչարյանը, այո, մանավանդ սահմանադրական բարեփոխումների փուլում, ես գլխավորում եմ այդ գործը, կատարեց իր բացասական գործը։ Քաղաքացիները 4 տարին մեկ էին դրում պարլամենտ, ինքը դարձրեց 5 տարին մեկ, բայց այն բանից հետո, երբ ինձ հեռացրին, ինքը և Դեմիրճյանի թիմը միավորվեցին իրար հետ ԱԵՄ-ի դեմ։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժողովրդավարության վերաբերյալ հենց առաջին քայլից ամենահավոր բանն է, և սա իհարկե, եթե սրա մասին խոսում ես,
ցանկացած քաղաքացիության մեջ միթե ես ժողովրդի միթե ես պետության կրողն եմ եղել դա ռումբ է բարոյական ռումբ է բոլորիս եթե ինքը այլ բան է նկատի ունեցել ես չգիտեմ բայց հասկանում եմ որ ամոթարի է որ երկիրը ղեկավարել են 3 տարբեր մարտիկ ճիշտ է իրար այդ շղթայած եւ կապված բայց նրանցից ավելի շատ բացասական է մնացել քան դրական